Ասկում ծնվել եմ, ասկում էլ ապրում եմ, ու նպատակ էլ չունեմ ասկումից հեռանալու։ Դե ինչ ասեմ, հիմնական գյուղի մեծ մասը քաղաքում աշխատում, որոշ մասը գյուղատնտեսության, բանաստնապահության, բողերով։ Դուք կոնկրետ ինչով եք զբաղվում, աուրը ոնց եք ստանում։ Ես աշխատում եմ հնագիտության ինստիտուտում, պատմամշակութային ժառանգություն, պեղումներ եմ մասնակցում, արշավների, սենց։ Արորյանը գյուղացին իր անաստամության գյուղատնտեսությամբ ուրիշ բան չկա ասելու։ Ինչ խնդիրներ կան, որոնք առաջնային են այսօր գյուղացու համար։ Խնդիրներ շատ-շատ կան, որ թվարկենք, միջև իրիկոն գասենք էլ։ Ամենավոր առաջնայինը, հա, որոնք մտահոգում են։ Առաջնայինը ոռոգման ջուրը, հողերը, այնքան թանկեր ոռոգման ջուրը, որ մարդիկ հողերը չեն էլ մշակում։ Ամառվա կեսին ջուրը կտրում են։ Օգոստոս ամսի որում մեր գյուղի բերքը ժամանակալումը ջուրը կտրում են, չորանում է սաղի, դե համար չեն մշակում հիմնական արտագն աշխատանքի, ամեն ինչը թանգացել այսօր, այժմ բան չկա։ Այն խոստումներով, որով որ եկավ իշխանությունը, հա, արդարացվել են դուք։ Չէ, ոչ մի խոստում չի կատարել, օրինակ մեր համար, իմինի մեր գյուղացին համար ոչ մի բան չի փոխվել։ Ընդհանրապես ես իմ աշխատանք ունեմ, իմ աշխատանքով աշխատում եմ, նույն ձևի ոնց էլ կա, աշխատանքային չափը նույնագումարի ու ամեն ինչ էլ թանգացել է։ Այն խոստումները, որ ասում էին ապագա կա, դուք այսպես եք պատկերացնում։ Չէ, ապագա ես կարծում եմ, որ կարող է մենք դել ագին տարիք ունենք, էլ բայց չենք, բայց դե մեր երեխեքի համար ես գիտեմ ապագա կարա չլինի Հայաստանում եկուս մյուսօր, եթե սեն շարունակվի։ Ամեն օր մի մետր հող ադրբեջանցուն առաջ տալով գալիս առաջ, էլ ապագա որտե՞ց էլ լինի։ Հիմա նախ ապրում ենք սենց մեծ տարածքում, հիմա ապրում ենք իսկամ տեղ, ապագա որտից էլ լինի։ Այ օրը ո՞նց եք սկսում, ինչով եք զբաղվում։ Օրը սկսում ենք առավոտյան թելնում ենք, մեր կովերը տանում ենք, ես ու իմ հարս դաշտ կապում ենք, գալիս են տավար, մալ, թրիկ, անասուն, խոզ, հավ, ճիվ, այդպես բաներով ենք զբաղվում։ Շատ են ձեր անասունները։ Ահագին են, ահագին են։ Մի ու թա տասը հատ։ Դուք եք միայն հասցնում, հա։ Ես, իմ ընտանիքը, իմ ընտանիք, իմ հարս, իմ աղջիկ, իմ փեսեն, սաղով, ընտանիքով անդերց, սաղով միասին։ Իսկ ինչ խնդիրներ կան այսօր։ Խնդիրներ կան, Ղարաբաղից են ովքեր, աղջիկս, փեսած, 5 երեխեն, ընտանիք տուն չունեն, որ հիմա գնան, ես պատերազմի ժամանակվանից իմ տուն են մնում։ Ես էլ այդքան հնարավորություն չունեմ, ասենք, որ ես էլ քորպա թորներ ունեմ երկու հատ տունը տղայիս։ Ինչքան ժամանակ է, որ միասին եք ապրում։ Տարու արտարի։ Այսինքն պատերազմի պատերազմի օրերից իմ տուն են։ Որտեղից են եկել։ Մարտունից։ Մարտունից իմ տուն են ապրում։ Տուն չունեն, տեղ չունեն, թափառական։ Հիմա կարում բացվի, չգիտենք ինչ պետք է անենք, ուր պետք է գնան, որտեղ պետք է գնան։ Իսկ որևէ օգնություն, օժանդակություն։ Կա, կա, չէ, լավ էլ օգնություն տալիս էին, հագուստից բռնած։ Իսկ հիմա։ Հիմա չէ, հիմա չէ։ Ինչքան ժամանակա որ չեն ստանում։ 4 ամիս կլինի արդեն, շատ, 4 ամսից ավել։ Չկա օգնություն, չէ։ Այն խոստումները, հա, որ 2018 թվականին գալիս էին Նիկոլ Փաշինյանի իր թիմով, բարեկեցիկ պետք է լինի գյուղացու կյանքը, ձեր կյանքում բարեկեցություն, փոփոխություններ դեպի դրականը եղան այս 3 տարիների ընթացքում։ Ինչ պետք լինի, 4000 դրամ թոշակ ավելացրի, էտա, ինչ պետք լինի, փարոս էինք ստանում, այդ փարոսն էլ կտրեցին վերներս, 29000 փարոս էինք ստանում, էդ էլ չտվեցին, էդ էլ կտրին, ինչա տղեն աշխատում ա, պտի 62000-ից ավել չանցնի, օրվա փողն ինքը կորցնում էր։ Ինչ, էլ ինչ պտի բարեկեցություն լինի։ Արցախում ապրել եմ 6 տարի, ամուսնացել եմ ընտեղ, մետ պատերազմի ընթացքում ամուսինս աշխատում էր Վայենի, դո պատերազմի ընթացքում տեղափոխվել ենք ստեղ, մամայնցս տուն, դենց ես արդեն մի տարի, 2 ամիսա ստեղ ենք ապրում։ Ինչ էլի, քանդվել անդեղ Մարտունի քաղաքում ենք, պիտի տուն ստանայինք որպես բազմազավակ, հոկտեմբերի 15-ին, տենց որ այդ շարժ եղավ, եկանք, հիմա նորից տուն ընկել ա զրոյից, հետ անգել, հիմա չգիտենք ինչ ալ։ Քանի երեխա ունեք։ 5 երեխա։
5 անչափահաս։ Հիմա հետ կանչում են հանրակացարան են տրամադրում մի սենյակ 5 երեխա, ես ամուսինս 7 հոգի, տուալետը վերջ է, ցանանգույցը բանը միասին որ լինի, դա էլ չի լինի տենց Ստեփանակերտում կամ Մարտունիում, չգիտեմ, բայց հանրակացարան գնում ես որ վարձով ապրես 100 000 վարձ են ուզում։ Ես հիմա 5 երեխա պահեմ, ընդամենը 80 000 երեխեքի փող եմ ստանում։ Ներկապային ամուսինս աղբորս հետ գնում է այդ հնության տեղ աշխատելու, այդ է, վсё։ Ես ի վիճակի չեմ էլի որ գնամ տենց, ստեղ էլի վիճակի չեմ որ վարձով ապրեմ։ Մի տան մեջ 14 հոգի ենք ապրում, ամայ, այս տանը 14 հոգի ենք ապրում։ Գնում ենք աշխատում, դաժե գնում ենք մասուր հավաքում, ես հարսես ամուսինս որ օրը պարապալինում, գնում ենք մասուր հավաքում, վերում տանում 300 դրամով հանձնում, ասենք ոսկի երեխայի փուչուր երեխան, մի հատ էլ մի տարեկան քնած ունեմ փոքրիկ գրկի երեխա, պամպերսա հագնում, կերա ուտում, առաջ ստանալուց եմ եղել, բայց հիմա չէ, այդ երեխի կերերն էլ չեն տալի։ Ինչ կասեք Հայաստանի Արցախի իշխանություններին ձեր։ Դե ինչ ասեմ, թող մեր տները սարքեն, մեզ կանչեն տանեն, ինչ պիտի ասեմ, մեզ շուտ հասցնենք մեր տները, ոչ ստեղ են ապահովում, խոսքի հիմա ես որ գնում եմ վարձով տուն, հենց իմանում են 5 երեխա են, տուն չեն տալի, թե երեխա, թե այդ կարգի։